Ցանկացած վաճառող, եթե ունի ապրանք եւ մեծ ցանկություն աճելու, ընդլայնվելու, հաստատ կհաջողի Օզոնի օգնությամբ, քանի որ Marketplace-ը բիզնեսի համար մեծ հնարավորություններ է ստեղծում ու հոգում ամեն մանրուքի մասին։ Անգամ վաճառողների համար բառարան կա, որը օգնում է հասկանալ Օզոն Marketplace-ում աշխատանքի համար հիմնական հասկացությունները։ Վաճառողները կարող են օգտագործել բառարանը որպես ուղեցույց, կիրառել համապատասխան լուծումներն ու կառավարել վաճառքները։ Եվ այսպես, API, սա նշանակում է, որ ցանկացած վաճառող կարող է ավտոմատացնել գործընթացները։ Դրա օգնությամբ արտաքին հավելվածները կարող են միանալ վաճառողի անձնական հաշվին։ API-ի հետ աշխատանքը սկսելու համար անհրաժեշտ է ստեղծել մուտքի բանալի անձնական հաշվում։ SKU, սա յուրաքանչյուր ապրանքի համար նախատեսված եզակի կոդ է, որն անհրաժեշտ է հաշիվ վարելու համար, հետևել մնացորդներին, վերլուծել վաճառքներն ու պլանավորել առաքումները։ SKU-ն օգնում է տարբերակել նույնիսկ նմանատիպ ապրանքները։ Սա հատկապես կարևոր է մեծ տեսականու դեպքում, արագացնում է պատվերի հավաքագրումը, նվազեցնում սխալների քանակը։ Իսկ ինչ է կոմպլեկտը կամ հավաքածուն։ Կոմպլեկտը նույն արտիկուլի մի քանի ապրանք է, օրինակ 10 զույգ կուլպա, իսկ հավաքածուն տարբեր արտիկուլներով մի քանի ապրանք։ Սովորաբար դրանք լրացնում են միմյանց, օրինակ շամպուն եւ բալզամ կոնդիցիոներ։ Կոմպլեկտներ եւ հավաքածուներ վաճառելիս ամբողջ բլոկը առաքվում է որպես մեկ միավոր, այն չի կարող վաճառվել առանցին։ Եթե դուք մեծ տեսականի ունեք եւ ցանկանում եք ժամանակ խնայել ձեռքով թարմացնելու համար, Օզոնն օգտագործում է feed։ Այս դեպքում գինը փոխելիս կամ կայքում ապրանք հավելացնելիս փոփոխություններն անմիջապես կցուցադրվեն Marketplace-ում։ Ցանկացած վաճառող պետք է ունենա համապատասխանության վկայական, որը հաստատում է, որ ապրանքը արտադրվել է չափանիշներին համապատասխան։ Վկայականի առկայությունը պարտադիր է օրինակ մանկական հագուստ, խաղալիքներ, կենցաղային տեխնիկա, կոսմետիկա եւ մաշկի հետ շփվող ապրանքների համար։ Առանց դրա նման ապրանքների տեղադրումը Օզոն կայքում անհնար է։ Իսկ մարժան ապրանքի գնի եւ դրա ինքնարժեքի միջև եղած տարբերությունն է, այն ցույց է տալիս, թե որքան եք վաստակում յուրաքանչյուր վաճառքից նախքան այլ ծախսեր հաշվելը։ Որքան բարձր է մարժան, այնքան մեծ է պոտենցիալ շահույթը։ Ձեր բիզնեսի արդյունավետությունն էլ կօգնի հասկանալ մարգինալությունը, սա շահույթի ու եկամտի հարաբերակցությունն է։ Բարձր մարգինալությունը առողջ շահութաբեր բիզնեսի նշան է։ Թե որքանով են ձեր ներդրումներն արդարացվել, կօգնի հասկանալ return on investment-ը։ Օրինակ, եթե դուք ծախսել եք 5000 ռուբլի գովազդի վրա եւ վաստակել 10000 ռուբլի, ապա return on investment-ը կկազմի 100%։ Իսկ որոնք են մասնավոր ապրանքանիշները, սա ապրանքանիշ է, որը պատկանում է վաճառողին, առևտրի ցանցին կամ դիստրիբյուտորին։ Օզոնի կայքում նաև ֆինանսական գործիք կա ֆակտորինգը, սրա օգնությամբ կայքում վաճառողը կարող է ստանալ գումար վաճառված ապրանքների դիմաց սահմանված վճարման ժամկետից առաջ։ Սա օգտակար է, եթե բիզնեսին անհրաժեշտ են շրջանառու միջոցներ։ Օզոնում վաճառողը կարող է ոչ միայն վաճառել ապրանքներ, այլև կառուցել համակարգային բիզնես, վերլուծել մարգինալությունը, ավտոմատացնել գործընթացները API-ի միջոցով, օգտագործել ֆակտորինգ դրամական հոսքը կառավարելու համար։ Նույնիսկ եթե դուք նոր եք սկսում ձեր բիզնեսը, բավական է տիրապետել հիմնական հասկացություններին ու աստիճանաբար ներդնել առկա գործիքները։